Բնականաբար չեմ ուզում ես եթեև խոսել, որովհետև ես հայտարել եմ, որ այլևս երբեք ես չեմ լինելու, Սա մեկ, երկու, ես ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, պետք է փոխվի բանակցողը, չի կարող բանակցողը հասնել որևէ հաջողության, երբ որ դիմացինը հրապարակավ իրեն համեմատել է կեղտոտ լաթի հետ, խմած հարբած ծաղրածուի հետ, այդպիսի մարդը ինչու պետք է լրջորեն խոսի ինչ-որ բանի մասին, այդպիսի մարդը մենակ պետք է պահանջի, սա մեկ, և երկրորդ, ինչպես այսօր լսեցիք, մենք իրականության մեջ ադրբեջանցիների հետ չենք բանակցել, մենք բանակցել ենք միջնորդների հետ, որտեղ ադրբեջանցիների հետ բանակցելու բան չունենք, իրանք ուզում են, որ ամբողջը իրենց լինի, լամի բանել ավել, իսկ միջնորդները ինչպես պետք է վերաբերվեն այն մարդուն, որ մեկ ստեղա թռչում, մեկ ընդեղա թռչում, մեկ աջ, մեկ ձախ, մեկ Պրագա, մեկ Մոսկվա, դա փոխլրացման քաղաքականություն չի, դա եւ-եւի քաղաքականություն չի, դա ճնշման տակ կախված ճնշման ազդեցությունից կարծիքի փոփոխությունն է, այնպես որ ես մնում եմ իմ կարծիքին, բանակցողը պետք է փոխվի, իրավիճակը այո շատ դժվար կլինի, ով որ նրան փոխարինի, շատ դժվար կլինի, անասելի դժվար կլինի, բայց ես կարծում եմ դա հնարավոր է։ Պարոն նախագահ, մարտի 5-ին Ադրբեջանը դիվերսիոն արձակումը իրականացրեց Արցախի ոստիկանության աշտակցի նկատմամբ, 3 հոգի զոհվեցին, եւ այդ եւ ադրբեջանական հերթական սադրանքից հետո կրկին առաջ եկավ ռուսական խաղապահ առաքելության նպատակարարության հարցը, հարցադրումներ առաջ եկան, ըստ ձեզ հայ-ռուսական հարաբերությունները, որոնք անկախությունից ի վեր կրում են դաշնակցային բնիկ, ինչու են հետնահանջ ապրում, ինչու են այսպիսի խնդիրներ առաջանում։ Դեք ես բնականաբար եւս ոգևորված չեմ Ռուսաստանի դաշնության որոշ պաշտոնյաների հայտարարություններով եւ անթույլատրելի եմ համարում, երբ Ահաբեկչին եւ Ահաբեկչի Տիրախին դնում են նույն հարթության վրա, երբ ցնել կոչ են անում հանդարտության, դա դեք շատ-շատ նման է, ազգանում ուրացել եմ, բայց 80-ականների վերջին Սովետական Միության ջուր գերագույն խորհրդի նախագահ կար, երբ որ ժողովուրդները իրար հետ կռվում էին, նա ասում էր, որ Գլուբնիկի պատճառով են իրար հետ կռվում, նշանով էր կարդում ազգանունը, հասկանում եք, բայց մյուս կողմից էլ մենք գոնե 3 տեսանք Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության Նախարարության հասցեական հայտարարությունը, իսկ ուրիշ ավելի հստակ հայտարարություններ եղան 3 չառաջ օրը, 3, այո այսօր ես տեսա, որ Ֆրանսիայի արտգործ նախարարությունը եւս հասցեական հայտարարություն արեց, բայց մեր տարածաշրջանում կա Եվրոպական Միության հատուկ ներկայացուցիչ, ով պարտավոր է բոլոր իրադարձությունների մանրամասն տեղյակ լինել, այո, այո, իսկ նա ինչ ասեց, ասինքն ինչ ա նշանակում, այսպես ասեց, կրավավոյ ինցիդենտ, թե կրավավոյ սաբիթի, ասինքն էդ ինչ ասելու բան էր, ես ինչ եմ ուզում ասել, ուզում եմ ասել, որ ամեն ինչը պետք ա միշտ դիտարկել համեմատության մեջ, լավ ռուսական խաղաղապահներին քննադատում ենք, ասում ենք գնացեք, կա մի երկիր, որ պատրաստ ա խաղաղապահներ բերել, կա այդպիսի մի երկիր, եթե չկա, ինչու են ավել պակաս խոսում, իսկ Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, այսօր ի վիճակի է
դիմակայելու Ադրբեջանին առանց խաղաղապահների, հատկապես որ Հայաստանը ձեռները լվացել է, Հայաստանն այլևս իրեն չի համարում անվտանգության երաշխավոր, վաղուց արդեն չի համարում, կոպիտ զախողվելուց հետո, ես նկատի ունեմ 44-օրյա պատերազմը, բայց 120 հազարը ոնց պետք է դիմակայի այդ 10 միլիոնը, ուրեմն անհրաժեշտություն է, չէ, այնտեղ այսօրվա խաղաղապահների առկայությունը։ Իսկ հայ-ռուսական հարաբերությունների բացասական միտումի մասին միշտ, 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 միշտ ներողություն, միշտ պետք է հիշենք, որ որևէ դաշնակցային հարաբերություն, դա հարաբերություն չի միակողմանի օգնության համար, միշտ դա պետք է հիշենք. Սովորական մարդկային հարաբերություններում էլ միայն այն ընկերությունն է ամուր, երբ որ ինկերակցող կողմերը գիտակցում են, որ ինկերությունը նաև փոխադարձ պատասխանատվություն է, փոխադարձ պարտավորություն է, և ոչ թե դու միշտ դուր, իսկ ես ձեռներս ծալեմ, անցնեմ, գնամ մեկ ուրիշ հետ սկսեմ խոսել. Դա պետք է գիտակցել, դա պետք է հասկանալ, որ միջազգային քաղաքականությունը շատ կոշտ, դաժան կողմեր ունի, դաժան, երբ որ տեսնում են, որ մարդ տեղից բան չի հասկանում, անմիջապես կուլ են տալիս, այսինքն, այո, Ռուսաստանը եղել է, հիմա էլ մեր դաշնակիցն է, իսկ մեր կողմից դուք տեսնում եք այդպիսի դաշնակցային հարաբերություններ։ Ես երբեք ռուսամոլ չեմ եղել, երբեք չեմ էլ լինելու, ես համարել եմ և համարում եմ, որ այո, Ռուսաստանի դաշնությունը մեր լավագույն դաշնակիցն է, որևէտև այլ ընտրանք չկա, նրանք, ովքեր ուզում են գալ այս տարածաշրջան, ինչ է մեզ առաջարկում, իսկ ովքեր այդ գաղափարը առաջ են տանում, պայմանավորվածություն ունեն, ՆԱՏՕ-ն գալու այստեղ ռազմաբազա դնի, եվրոպական մի որևէ երկիր Ղարաբաղում կոնտինգենտ ունենալու, դուք շատ լավ գիտեք, որ ես երբեք հակաեվրոպայել չեմ եղել բացարձակապես, այսինքն ասածս իմ կշտամբանքը այս պահին վերաբերում է ոչ թե ՆԱՏՕ-ին կամ Եվրոպայի միությանը, այլ այն ավանտյուրիստներին, ովքեր, չգիտեմ, ինչ-ինչ հանգամանքներից ելնելով, փորձում են այստեղ ամեն ինչը պղտորել, իսկ պղտորելը լավ բանի չի կարող բերել։ Ես ներողություն եմ խնդրում, հրատարակչական միջոցով։ Որպես արդիլերացում միջազգային նշանչության վերադարձակների մասին, Նիկոլ Փաշինյանը, ինչպես տեսնում եք Բաքուն Ստեփանակերտին ինտեգրացիայի պահանջը ներկայացրել և սպառնացել, եթե չլինի դա, ապա կլինեն կոշտ քայլեր։ Փաշինյանը Բեռլինում էլ ասաց, որ Արցախի հարցը հայ-ադրբեջանական հարցից տարանջատել է, որ միջազգային երաշխիքներ տրամաբանության պատասխանել եմ բանակցող միջազգային երաշխիքները հավանական է, համար դա կանգնեցնելու է Բաքվին, զսպելու է թե Ստեփանակերտին մեղադրելու։ Հայաստանի որևէ հայտարարություն Բաքվին չի կարող զսպել միջազգային մի քանի ուժեր կան, նույնիսկ առանձին երկրներ, որոնք ցանկության դեպքում կարող են Ադրբեջանին սսկեցնել, ասինքն դուք ես աշխարհից տեղյակ չեք,